Paralyses sireli pokrikner ye badaniner. Hisus hayrigin sireli zavakner. Հուսով ամենքը տալ լավ եք, առողջ եք եւ ուրախ։ Մանավանդ որ ամեն անգամ երբ Աստուծո խոսքը գլսենք, Սուրբ Գիրքային պատմություններ գլսենք, մեր սիրտը ուրախությամբ կլեցվի։ Ցեզի կբացեմ արդեն Մովսեսի գյանքը։ Եվ դեսանք թե ինչպես Աստված Մովսեսի ցերկով հրյա ժողովուրդը Եգիպտոսի քերութենեն դուրս բերավ, անաբադի մեջ քալեցուց Անոնց տվավ իր դասնապանիա բադվիրանները, որբեսի դերը բադվեն եւ իրարու հետ սրբությամբ ապրին։ Բայց դեսանք թե ինչպես ամեն անգամ հրյա ժողովուրդը դրդնչաց Աստուծո դեմ, աբերախտ գտնվեցավ այն բոլոր բարիկներուն դիմաց, զորս Աստված տված էր իրենց, Աստված անաբադի մեջ անոնց շուր տվավ, հաց տվավ, մանանա տվավ, լորամարկի տվավ, ամեն ինչ տվավ, Սակայն անոնք մշտապես թշկոեցան։ Եվ դեսանք թե ինչպես անոնք Աստուծո սիրտը շատ ցավցուցին, երբ ոսկի հորտ մշինեցին եւ ոսկի հորտը ճաշտեցին փոխանակ ճշմարիտ Աստված ճաշտելու։ Դեսանք թե ինչպես Մովսես լերեն վարիչավ, այրեց այդ ոսկի հորտը, փշուր-փշուր արավ, ջուրի մեջ խառնեց եւ խմծուց բոլոր մարդոց Անոնց թեմ բարգանալով, որ դուք Աստուծո թեմ մեղ գործեցիք։ Աստված զզվեցավ Եփրայեցի ժողովուրդին։ Ուզեց աշխարհի երեսեն վերցնել, բայց Մովսես աղաչեց, որ դեռ գաղաչեմ քեզի։ Իմ բարեխոսությամբս ողորմե անոնց։ Եվ Աստված, քանի որ շատ կսիրեր Մովսեսի, ողորմեցավ Եփրայեցի ժողովուրդին։ Դեսանք թե ինչպես Մովսես Թարցիալ լեր բարձրացավ իր հետ երկու դախտակներ դարավ, որբեսի Աստված նորեն դասնապանյան քրեր, որտեղ Մովսես գդրած էր այդ դասնապանյայի քարերը, եւ Մովսես 40 օր 40 գիշեր լերան վրա մնալով Աստուծո հետ խոսեցավ, Աստված անոր սորվեցուց բոլոր օրենքները, Աստված ցույց տվավ, որ ինչպես իրեն համար վգայության խորան պիտի շիներ, եւ 40 օր վերջ, երբ Մովսես իջավ ցերկը դաստապանիա բադվիրաներու նոր դախտակները, իր երեսը գփայլեր լույսով, որտեղ Աստուծո հետ խոսած էր։ Մենք ալ սիրելներ, երբ եկեղեցիկ երթանք Աստուծո հետ կխոսինք եւ մեր մեջ փառություն կմտնե, մեր երեսը գփայլի։ Անոր համար մեր ճակդին վրա Սուրբ Միրոն կա, քրիստոնյաներուն թեմքը գփայլի։ Ուրախ են Հիսուսով։ Եվ հրյաները վախցան Մովսեսի թեմքը դեսնելու, նայելու։ Անոր ամա Մովսեսը ստիպած երեսը փակեց քողով, որպեսզի ժողովուրդը չվախնար իր մեջ։ Ինչ որ է սիրելներ, Աստված առաջնորդեց ժողովուրդը անաբադին մեջ են եւ հասան Փարանի անաբադը, այսինքն մոդեցան խոստացված երկրին։ Քանի ամիսներ անցած էին միայն։ Մովսես Ժողովրդի ցայնը լսելով հետախուզողներ, լրդեսողներ, երկիրը լրդեսողներ ղրգեց, ամեն մեկ, գիտեք որ հրյաները 12 ցեղ ունեին, ամեն մեկ ցեղեն մեկ հոգի առավ, ուրեմն 12 հոգի ղրգեց քանանի երկիր, որբեսի հետախուզեն, դեսնելու համար որ այնտեղ մարդիկ ինչպես կապրին, բարիսներու յեդին կապրին, թե ոչ վրաններու դակ կապրին, հասակով բարձրեն, թե մանրագազմեն, կամ ինչ ուդելիքներ կան։ Եվ այս 12 հետախուզողները, 12 լրդեսները, քացին քանան եւ 40 օր հետախուզեցին այդ տեղը։ Վերադարձին իրենց հետ բերին այդ երկրի բարիկներեն, նուր, թուզ, խաղող, հսկա ողգույզը, այնքան մեծ էր, որ երկու օքի դախտակով շարգած էին իրենց ուսերուն վրա։ Երբ եկան անոնք, այդ 12 օքի են 10 հոգին ժողովրդին վախցուցին։ Անոնք ասին, մենք չենք կրնար հաղթել այդ մարդոց, անոնք հսկա մարդիկ են, մենք անոնց դիմաց մարախներու չափ ենք, փոքրիկ ենք, անոնք բարիսներու մեջ կապրին, վրաններու տակ չեն ապրիր։ Եվ ժողովուրդը սարսափեցավ, վախցավ ժողովուրդը, եւ սկսան դրդնչալ Մովսեսի եւ Ահարոնի թեմ, թե դուք մեզի ինչու համար այստեղ բերիք, Երանի Եգիպտոս մնայինք, հոմ մերնեինք, կամ անաբադին մեջ մերնեինք, բայց չկայինք այստեղը։
եւ որոշեցին իրենց համար ղեկավարը գտնել, որ զիրենք հետ Եգիպտոս վերադարձներ։ Մովսես եւ Ահարոն շատ ներվեցան, քեդինին կան, լացին, խնդրեցին, որ թուք Աստուծո հանդեպ անվստահ կմնաք։ Այդ 12 լրտեսները միայն երկու հոգիներ, Հեսուն եւ Քաղեփը, անոնք Աստուծո հավատարիմ էին եւ անոնք ժողովրդին ասին, ժողովուրդ, այդ 10 մարդոց խոսքը մի մտի գրեք։ Աստված մեր ցերկը մատնաձե այդ քաղաքները, Աստված մեր ցերկը մատնաձե այդտեղի ժողովուրդները։ Մի վախնակ, Աստուծո վստահությամբ ապրինք եւ Աստված մեզի պիտի դա այդ մեղրու գարակ փխող երկիրը։ Բայց շփախտապար ժողովուրդը մտիկ չուզեց անել եւ քարեր արին, որբեսի քարգոձելով սպաննեին Հեսուն եւ Քաղեփը։ Աստված խիստ փարգացավ նորեն եւ սա Մովսեսի պիտի փնաչնչեմ այս ժողովուրդը, այլևս ես ցեզի հետ պիտի չերթամ։ Մովսես լացավ, աղոթեց, ասավ, դեր, եթե դու մեզի հետ չերթաս, մենք կգործվինք, շատ կխնդրեմ, խնայե մեզի։ Աստված նորեն ողորմեցավ այդ ժողովրդին սիրելներ։ Բայց այս անգամ ով Մովսեսի թեմ ելավ, գամ ելան Մովսեսի եղբայրը եւ քույրը, Ահարոնը եւ Մարիամը, Մովսեսի թեմ խոսեցան եւ Աստված խիստ պատժեց։ Գիտեք ինչ արավ, գանչեց Մովսեսը Ահարոնը եւ Մարիամը իր խորանը եւ խորանին մեջ խոսեցավ Աստված եւ Մարիամին փորոտ դարձուց, ամբողջ մարմինը փորոդեցավ։ Մարիամ եւ Ահարոն ներողություն խնդրեցին իրենց եղբորմեն Մովսեսեն եւ խնդրեցին, որ Աստուծո թիմե։ Մովսես Աստուծո աղոթեց, որ գխնդրեմ քույրիկիս բժշկություն դուր։ Աստված ասավ, 7 օր այդպես պիտի մնա իրեն բադիժ, որ այլևս Աստուծո ծառային թեմ չխոսի։ Եվ 7 օր այնտեղ մնացին վերջը սիրելներ, երբ որ ամբեսույնը սկսավ քալել, անոնք ալ սկսան երթալ։ Բայց ինչ պատահեցավ։ Այս անգամ թշպախտապար ղևիի ցեղեն գորխը, թաթանը եւ ապիրոնը, այս երեք մարդիկը իրենց 250 ուրիշ մարդոցով Մովսեսի եւ Ահարոնի թեմը մփոստացան, ասելու համար, որ ալ զզվեցուցիկ մեզի, այս որքան ժամանակ է մեզի անապատներու մեջ պիտի քալեցնեք, մենք այլևս ցեզի չենք վստահիր, ով սա, որ Աստված միայն ցեզի հետ կխոսի։ Եվ անոնք Մովսեսի, Ահարոնի թեմ ելան։ Մովսես շատ խիստ ներվեցավ եւ անոնց ասավ, եկեք վաղը ամենքս հավաքվինք եւ ժողովուրդը թող հավաքվի, եւ դուք խունգ ձգեցեք, եթե Աստված ցեզ փնական մահով մահացնե եւ դարօրինակ փամը ցույց չտա, ուրեմն ես Աստուծո կողմի ընդրված եմ, իսկ եթե քեդինը փածվի ու քեդինը ցեզ գլլե, ուրեմն քիցեք, որ Աստված զիս ընդրած է։ Եւ բոլոր ժողովուրդը հավաքվեցավ հաջորդ օրը, եւ Մովսեսը ասաբ, հերացեք գորխի, թաթանի եւ ապիրոնի վրաններուն կովեն, հերուգեցեք, որովհետեւ Աստված ցույց պիտի դա իր զորությունը, եւ ցույց պիտի դա, որ ես իր ընդրյալն եմ, ես իր գողմե նշանակված առաջնորդ եմ։ Ժողովուրդը հերացավ, այս գորխը, թաթանը եւ ապիրոնը իրենց ընտանիքներով, գիներով, զավակներով գանցեցան, եւ հանգարտ սիրելներ, քեդինը փածվեցավ, եւ ամենքը մեջ ընկան, քեդինը գլեց ցանոնք, մինչև դժոխ տարավ եւ քեդինը փակվեցավ։ Եվ այնադեն սարսափ ընկավ ժողովրդին մոտ։ Սակայն Աստուծո խորանեն եկած գրագը այրեց այդ 250 մարդիկնալ, որոնք Մովսեսի եւ Ահարոնի թեմ ելած էին։ Ավասիկ սիրելներ, դեսեք ինչքան դրդնջացող ասկ եղած են հրյաները Աստուծո թեմ։ Եվ Աստված այս բոլորեն յետ ասավ, քանի որ դուք չհավատացիք ինձի, քանի որ չվստահեցաք, ես ցեզի անապատ պիտի վերադարձնեմ եւ 40 տարի անապատի մեջ պիտի քալեցնեմ, եւ անոնք, որոնք Եգիպտոս են ելած էին, անոնք երբեք պիտի խոստացված երկիր չմտնեն, որովհետեւ անհնազանդ կտվեցան ինձի, այլ ծեր զավակները։ Եւ այդ ժամանակ, սիրելի հարազատներ, սիրելի փոքրիկներ եւ պատանիներ, Աստված զինենք դարավ յետ Սին անապատը, յետ սկսան անապատի մեջ քալել, թշպախտապար նորեն Մովսեսի թեմ խոսեցան, նորեն թշկոհեցան, դրդնչացին, որ չուր չունին, եւ երբ Մովսես Աստուծո թիմեց,
Աստված ասա Մովսեսի, «Քու քավազանը տար եւ անաբադի մեջ ջայր պիտի տեսնես, եւ անաբադին մեջ թուն եւ Մովսես այդ ջայրին հետ խոսեցեք, որ ձեզի չուր դա»։ Բայց Մովսես այնքան փարգացած էր, փոխանակ ջայրին հետ խոսելու, իր ցերքի քավազանով երկու անգամ ջայրին զարգավ եւ ջայրը արա չուր տվավ, բայց Աստված Մովսեսի ասա Մովսես, ես չսի որ ջայրին զարգ, ես սի խոսե Մովսես, խոսե ջայրին այդ որ չուր դա։ Եվ այդ իմաստով Մովսեսալ մեղք գործեց, թշկոեցան դարձյալ, դրդնչացին դարձյալ այս հրյաները։ Աստված այս անգամ գիտեք ինչ ուղարկեց, օծեր ուղարկեց, որոնք սկսան խայթել մարդիկը, եւ անոնք որոնք խայթվեին օծեն գմերնեին, եկան Մովսեսի մոտ, խնդրեցին, որ Աստուծո աղաչե։ Մովսես դարձյալ Աստուծո դիմաց եկավ, խոնարեցավ եւ խնդրեց, որ Աստված ողորմե ժողովուրդին։ Աստված Մովսեսի ասավ, «Ար բղինցի օծ մտափե, ծուլե եւ սույնի մվրա թիր եւ թիր բարձր վայրի մվրա, որբեսի անոնք որոնք օծերեն խայթվին եւ այդ բղինցի օծին նային, ով որ հավատքով նայի պիտի բժշկվի»։ Եվ իսկապես անոնք որոնք հավատացին Աստուծո այս խոսքին, որ Մովսես փոխանցեց, եւ անոնք որոնք օծերեն խայթվեցան ու բղինցի օծին նայեցան, բժշկվեցան։ Սիրելիներ, մենք ալ այսօր, երբ մեղքերը խայթվինք, այլ խոսքով երբ մեղքը կործենք, որովհետեւ մեղքը օծի նման է, մեր մեջ կմտնե, հիշեցեք սիրելի փոքրիկներ եւ բադանիներ, օծի գերբով սատանան եկավ եւ փորձեց Աթամն ու Եվան, եւ մեղք կործեցին։ Այնպես ալ այսօր մեղքը մեր մեջ օծի նման գուքա, գխապե մեզ, եւ մենք գխայթվինք այդ օծեն, այդ մեղքեն։ Ով պիտի փրկե մեզ, ով պիտի բժշկե մեզ, ով մեր մեղքերեն պիտի մաքրե։ Միայն Հիսուս, որ խաչին վրա բարձրացավ, ինչպես որ անաբադին մեջը այդ բղինցի օծը բարձրացավ եւ մարդիկ բժշկվեցան անօրնայելով, այնպես էլ սիրելներ, մենք այսօր ունենք մեր Հիսուս Հայրիկը, որ խաչին վրա բարձրացավ, եւ ով որ մեղք գործե Հիսուսի նայի, խաչյալին նայի, ով որ եկեղեցի էր թա խոստովանի իր մեղքերը, եւ Աստուծո խոստանա, որ այլևս մեղք պիտի չգործե ու Քրիստոսի մարմինով եւ արյունով սուրբ հաղորդությունը ստանա, անիկա անպայմանորեն պիտի բժշկվի։ Եկեք սիրելի փոքրիկներ եւ բադանիներ, երբեք դրդունչներու մեջ չնանք, երբեք զաստված չփորձենք, հարկենք Աստուծո գոմե նշանակված իր հոգևոր առաջնորդները, հետևինք անոնց բարի խոսքերուն, երբ անոնք բարի խոսին, իսկ երբ այդ վախկոտ լրտեսներու նման ժողովուրդը վախցնեն, մի վախնակ, Աստված մեզի հետ է, երբ մենք հավատարիմ ենք իրեն, երբ մենք Աստուծո ճամփաներու մեջ ենք գալենք։ Ադոր համար միշտ աղոթեցեք, միշտ խնդրեցեք Աստուծո ներկայությունը ձեր կյանքի մեջ, եւ Աստված ձեզ պիտի օրհնե, Աստված ձեզ պիտի առաջնորդե դեպի հավիտենական կյանք, դեպի խոստացված երկիր։ Օն ուրեմն, սիրելի փոքրիկներ եւ բադանիներ, երբեք իրարութե մի խոսիկ, քույր եղբայրներով իրարու հետ սիրով եղեք, ինչպես որ Մովսեսի եղբայրն ու քույրը անորդեմ, երբ որ խոսեցան, բաջվեցան Աստուծո գողմե։ Եթե մենք ալ մեր եղբայրներուն ու քույրերուն թեմ խոսինք, եթե փորձենք անոնց վնաս հասցնել, ապա Աստուծմե բադիժ կստանան։ Իսկ եթե գուզենք, որ Աստված մեզ չբաջե, այլ ընդհակառակը Աստված մեզ օրհնե, այդ ժամանակ պետք է սիրենք մեր քույրիկները, մեր եղբայրները, պետք է իրարու հետ սիրով ապրենք, եւ այն ադեն Աստուծո օրհնությունը պիտի վայելենք։ Աստված ձեզ արադաբես օրհնե, սիրելի փոքրիկներ եւ բադանիներ, եկող շաբաթ վերջին մասը պիտի պատմեմ ձեզի Մովսեսի կյանքին, եւ ձեզի պիտի մաղթեմ բարի շաբաթաբերջ։ Աստված ձեզ թող արադաբես օրհնե, եւ ձեր ընտանիքները, ձեր հայրերն ու մայրերը ձեր գլուխին վրա են անպակաս սնեն։